Ինչն է անհանգստացրել Արթուր Ալեքսանյանի երկրպագուներին ու հետևորդներին։ Ինչ է տեղի ունեցել Արսեն Հարությունյանի անձնական կյանքում Տոկիո 2020-ից հետո։ Արթուր Դավթյանի տարօրինակ հանգիստն ու Արմեն Նազարյանի ճկունությունը։ Այս եւ այլ հարցերի պատասխանները կտա Sportnet Life-ը հենց հիմա։ Օլիմպիական խաղերի ոսկե, արծաթե եւ բրոնզե մեդալակիր Արթուր Ալեքսանյանը Տոկիո 2020-ն ամփոփեց խորհրդանշական լուսանկարով։ Instagram-ում 29-ամյա բիշը ցուցադրեց օլիմպիական մեդալների հավաքածուն։ Շնորհակալ եմ իմ մարզիչներին, երկրպագուներին, ընտանիքին ու ընկերներին։ Առանձնահատուկ շնորհակալություն հայրիկիս, նա ստեղծեց այս պատմությունը, հրապարակման կից գրեց գյումրեցի ըմբիշը։ Հրապարակումը կարճ ժամանակում հավաքեց 19,415 լայք, 398 կոմենտ։ Հրապարակման առաջին արձագանքողներից մեկը կրկնակի օլիմպիական չեմպիոն Ռոման Վլասովն էր, սպիտակ արջ մեկնաբանությունով։ Մինչ մարզաշխարհի ներկայացուցիչները քաջալերով խոսքերով իրենց հիացմունքն էին արտահայտում մեկնաբանություններում, երկրպագուներն անհանգստացել էին, թե արդյոք օլիմպիական չեմպիոնը լուսանկարով և կից գրառումով չի ակնարկում մարզական կարիերան ավարտելու ցանկության մասին։ Արթուր Ալեքսանյանը ունի նման մտադրություն, թե ոչ դեռ հայտնի չէ։ Օլիմպիական չեմպիոնը Տոկիո 2020-ից հետո Կիևում էր, որտեղ մարզվում էր և հանգստանում։ Այդ օրերին տրիբունայից հետևեց նաև ֆուտբոլի Ֆրանսիայի և Ուկրաինայի հավաքականների միջև աշխարհի առաջնության ընտրական փուլի եվրոպական գոտու մրցաշարի 5-րդ տուրի հանդիպմանը, որն ավարտվեց ոչ ոքի արդյունքով 1-1։ Կրկնակի օլիմպիական փոխ-չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը Արցախում շուտով կունենա իր անվան մարզադպրոցը։ Ստեփանակերտում ընթանում է ծանրամարտի մարզադպրոցի վերակառուցման աշխատանքները։ Այդ մասին Facebook-ում գրել է Արցախի ծանրամարտի ասոցիացիայի նախագահ Արթուր Շիրինյանը։ Նա տեղեկացրել է, որ մարզադպրոցը վերակառուցվում է Արցախի հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ և Արցախի ծանրամարտի ասոցիացիայի ջանքերով։ Մարզադպրոցը լինելու է միջազգային ստանդարտներին համապատասխան ու կրելու է Սիմոն Մարտիրոսյանի անունը։ Շինարարության ավարտը նախատեսված է այս տարվա նոյեմբերին։ Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանը Տոկիո 2020-ից հետո որոշել է հանգիստ անցկացնել Գերմանիայում ակումբային մրցաշարերի շրջանակներում։ Այս օրերին Եվրոպայի չեմպիոնը մասնակցում է Բունդեսլիգայի մրցաշարերին։ Դավթյանի խոսքով մրցաշարերի արանքում հասցնում է նաև հանգստանալ։ Քանի որ օլիմպիական խաղերից հետո Երևանում հանգստանալու ժամանակ չէր գտնում, բազմաթիվ հարցազրույցների, հաղորդումների մասնակցության հրավերների պատճառով Instagram-ի story բաժնում օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիրը ցույց է տվել, թե ինչպես է դա անում։ Գերմանիայի մրցաշարերին մասնակցում է նաև Տոկիո 2020-ում Ռուսաստանի հավաքականի կազմում թիմային բազմամարտի օլիմպիական չեմպիոն Նիկիտա Նագորնին։ Մարմնամարզիկները հանդիպել են, հասցրել նաև լուսանկարվել Instagram-ի իրենց հետևորդների համար։ Մինչ Դավթյանն ու Նագորնին մրցաշարերի են մասնակցում, օլիմպիական չեմպիոն Արթուր Դալալոյանը շարունակում է պարծենալ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից նվեր ստացած BMW X5 մակնիշի ավտոմեքենայով։ Դալալոյանն իր հետևորդներին ցույց է տվել, թե ինչպես է առաջին անգամ նստում մեքենայի ղեկին և միացնում շարժիչը։ Դալալոյանը տիկնոջ հետ առաջին անգամ հյուրընկալվել է նաև հայտնի հումորիստ Գարիկ Մարտիրոսյանի վարած կոմեդի կլաբին և շնորհակալություն հայտնել ակումբի անդամներին հրավեր ստանալու համար։ Եվրոպայի փոխ-չեմպիոն Վահագն Դավթյանը սպորտային համազգեստը փոխարինել է կոստյումով և առաջին անգամ իր հետևորդների առջև ներկայացել խիստ աշխատանքային կերպարում։ Սեպտեմբերի առաջին շաբաթում հայտնի դարձավ, որ եվրոպական խաղերի փոխ-չեմպիոնը նշանակվել է Երևանի քաղաքապետարանի սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի ղեկավար։ Մարմնամարզիկն Instagram-ի հետևորդների հետ կիսվել է Երևանի ավականու նիստերից մեկի ընթացքում արված աշխատանքային լուսանկարով։ Արմեն Նազարյանը որդու Էդմոնդ Նազարյանի հետ մարզվում է որտեղ պատահի։ Այս անգամ հայր և որդի կոտեմարտ են անցկացրել լողափին։ Կրկնակի օլիմպիական չեմպիոնը նույնիսկ պատկառելի տարիքում չի կորցրել իր ճկունությունը և գեղեցիկ հնարքով Եվրոպայի չեմպիոն որդուն տապալում է ավազին, ապա գլորում։ Ազատ ոչի ըմբշամարտի Եվրոպայի չեմպիոն Արսեն Հարությունյանը նշանադրվել է։ Առարողությունը տեղի է ունեցել օգոստոսի 27-ին։ 21-ամյա ըմբիշն ընտրյալի Դիանայի հետ հարսանեկան զգեստով և փեսացուի կոստյումով գեղեցիկ ֆոտոշարք է արել։ Կրկնակի օլիմպիական չեմպիոն Դիանա Եգորյանը երջանիկ ընտանեկան կյանքից հատված է ներկայացրել։ 40 վայրկյանանոց տեսանյութում հայազգի մարզուհին ներկայացրել է իր և ամուսնու խնդությունները 3-ամսական որդու Լուկասի հետ։